Պատմություն այն մասին, թե ինչու եւ ինչպես ներմուծվեց հայրության արձակուրդը։ Երկար ժամանակ տարբեր հասարակություններում երեխայի խնամքը բնականորեն համարվել է կնոջ տարածք, իսկ տղամարդն ապահովել է ընտանիքի կարիքները։ Ներկա է եղել որպես հեղինակություն, բայց ոչ որպես առօրյա խնամքի մասնակից։ Մշակութային մարդաբան Աղասի Թադևոսյանն առանձնացնում է ընտանիքի պատմական տարբեր մոդելներ, որոնցում հայրության ընկալումը տարբեր է։ Պատրիարխալ մոդելում տղամարդը դրսի պատն է, իսկ երեխայի խնամքն ու առօրյա դաստիարակությունը կնոջ վրա են։ Հայրության, այսպես ասած, կապը երեխայի հետ ի հայտ է գալիս, երբ որ այդ նուկլեար կամ զուգային ընտանիքն է ձևավորվում։ Հետո երբ որ ի հայտ է գալիս գնալով ինդուստրիալիզացիան այս փուլը, կինը մտնում է աշխատանքային ոլորտ։ Նոր ի հայտ է գալիս խնդիր ընտանիքում, թե ով ավելի ձեռնտուվոր ավելի շատ աշխատի, ով ավելի ձեռնտուվոր հետևի երեխային։ Աշխատավորների երեխաները պետք է լինեն ամբողջ աշխատավոր դասակարգի հոգացության առարկան, պնդում էր խորհրդային պրոպագանդան, կանանց աշխատանքի մեջ ներգրավելու համար ներմուծելով կոլեկտիվ խնամքի գաղափարը կամ պետական խնամքի համակարգը, որի համար էլ ստեղծում էր մանկապարտեզներ ու մսուրներ։ Բայց իրականում երեխայի խնամքի ու տնային աշխատանքի հիմնական բեռն աշխատանքից հետո դարձյալ մնում էր կնոջ ուսերին։ Կոմունիզմը եւ ընտանիքը աշխատությունում Ալեքսանդրա Կոլոնտայը գրում է. Ընտանիքի հին ձևն այլևս սպառել է իրեն, իսկ խորհրդահայ մամուլի էջերից հնչում էր. նոր կենցաղը միանգամայն փոխելու է ընտանիքի անդամների փոխհարաբերությունը։ Ընտանիքում պետք է լինի ընդհանուր համերաշխություն, փոխադարձ օգնություն, սեր եւ հարգանք իրարու։ Այդ տեքստերը, սակայն, հայրերին գրեթե չէին հիշատակում։ Մենք աշխատում ենք տղամարդկանց պես, բայց տանը շարունակում ենք մնալ սպասավոր, բողոքում էին մայրերը։ Խորհրդային ինդուստրիալիզացիայի շրջանում տղամարդը փող աշխատելու գործը կիսում է կնոջ հետ, բայց դերային շրջագիծը ոչ։ Ըստ ամերիկացի պատմաբան Վենդի Գոլդմանի, պետությունը սոցիալականացնում էր խնամքը, բայց չէր վերափոխում հայրության մշակույթը։ ԽՍՀՄ-ում տղամարդկանց դեկրետ դասական իմաստով գոյություն չուներ։ Երեխայի խնամքի արձակուրդն ընկալվում էր բացառապես կանանց իրավունք։ Երկրի փլուզումից ընդամենը ամիսներ առաջ ԽՍՀՄ նախարարների կաբինետի թիվ 601 որոշմամբ օրենսդրորեն ճանաչվեց երեխայի խնամքի հայրական արձակուրդի իրավունքը։ Հայրը կարող էր ստանալ բալնիչնի երեխայի խնամքի համար, եթե մայրը չէր կարող խնամել։ Այսինքն համակարգը չէր պատկերացնում խնամող հորը, այլ ամրագրում էր մոր բացակայության փոխարինումը արտակարգ իրավիճակում։ 1990 թվականի օրենսդրությամբ ամրագրվեց, որ մինչև 3 տարեկան երեխայի խնամքի արձակուրդը կարող է տրամադրվել նաև հորը, տատիկին, պապիկին կամ փաստացի խնամող այլ ազգականի։ Թեև օրենքն ասում էր, որ երեխայի խնամքի արձակուրդը կարող է օգտագործվել նաև հոր կողմից, բայց սա մնաց գրեթե չկիրառվող իրավունք սոցիալական նորմերի պատճառով։ Կանանց իրավունքների եւ ծնողության հավասար բաշխման մասին առաջին քաղաքական քննարկումները Եվրոպայում սկսվեցին 20-րդ դարի երկրորդ կեսից։ Սակայն երկար ժամանակ մայրությունը դիտարկվում էր որպես կենսաբանական եւ սոցիալական հիմնական իրադարձություն, իսկ հայրությունը գրեթե անտեսանելի էր իրավական դաշտում։ Ամենամեծ փոփոխությունը տեղի ունեցավ սկանդինավյան երկրներում։ Շվեդիան դեռ 1974 թվականին հրաժարվեց մայրության արձակուրդ գաղափարից, այն փոխարինելով չեզոք ծնողական արձակուրդ համակարգով։ Ծնողներին տրվում է երկար արձակուրդ, որի մի մասը հատուկ վերապահված է հորը եւ չի կարող փոխանցվել մորը։ Սա խրախուսում է, որ հայրերն իրականում օգտվեն արձակուրդից։ Նորվեգիան ստեղծեց հայրական քվոտան։ Եթե հայրը չի վերցնում այդ օրերը, ընտանիքը կորցնում է դրանք։ Դա դարձավ քաղաքական գործիք, որով պետությունը սկսեց ոչ միայն պաշտպանել, այլ նաև ձևավորել հայրության վարքագիծը։ Եթե 1990-ականներին ֆիզարցակուրդի վերաբերյալ Եվրամիության դիրեկտիվները խոսում էին միայն մոր պաշտպանության մասին, ապա 90-ականների վերջերին եւ 2000-ականների սկզբներին, կապվելով գենդերային հավասարության օրակարգի հետ, արձակուրդը դարձավ ծնողական։ Մոտ 20 տարի անց, երբ Եվրոպական խորհրդարանն ընդունեց աշխատող ծնողների աշխատանքի եւ ընտանիքի հավասարակշռության մասին հանձնարարականը, առաջ եկավ հայրության իրավունքը։
Եվրամիության անդամ պետությունները պետք է ապահովեին առնվազն 10 աշխատանքային օր հայրության վճարվող արձակուրդ։ Սա արդեն միջամտություն էր եւ տնտեսությանը, եւ ընտանեկան մշակույթին։ Հայաստանում հայրության արձակուրդը հայտնվեց մի միջավայրում, որտեղ տղամարդու սոցիալական դերը դեռևս ամուր կապված է աշխատանքի, զբաղվածության եւ ֆինանսական ապահովման գաղափարի հետ։ Եվ այստեղ արձակուրդ վերցնելը հաճախ սկսեց ընկալվել ոչ թե որպես իրավունք, այլ ռիսկ։ Ինչ է տալու հայրության արձակուրդը։ Իհարկե բոլորս ունենք մտավախություն, թե մշակութային սահմանափակումների կարծրատիպացած վերաբերմունքի որն է տղամարդու դերը, բայց պետք է ասեմ, որ ոչ ոք չկա կարծրատիպ այն մասին, որ պապայություն չպիտի անի հայրը, բայց միևնույն ժամանակ չկա ամրացված նորմատիվ ընկալում, իսկ ինչպես պետք է պապայություն անի այդ հայրը, որտեղ ինչ կարող է անել։ Այդ իսկ պատճառով կամաց-կամաց պապայի դերը կրճատվում է, ինչը վնասում է երեխային։ Հայաստանում հայրության արձակուրդի իրավական կարգավորումն ընդունվեց 2020 թվականին։ Աշխատանքային օրենսգրքի 176.1 հոդվածով հայրերը ստանում են 5 աշխատանքային օր վճարովի արձակուրդ երեխայի ծննդից հետո 30 օրվա ընթացքում։ Գործատուն յուրաքանչյուր օրվա համար աշխատողին վճարում է միջին օրական աշխատավարձի չափով։ Հղիության եւ ծննդաբերության արձակուրդում գտնվող, ինչպես նաեւ մինչեւ 1 տարեկան երեխային խնամելու արձակուրդում գտնվող կնոջ ամուսինը կարող է նաեւ պահանջել եւ ստանալ չվճարվող արձակուրդ, որի տևողությունը չի կարող գերազանցել 2 ամիսը։ Մեկ այլ կարգավորմամբ տղամարդիկ իրավունք ունեն իրենց ամենամյա արձակուրդը վերցնել կնոջ հղիության եւ ծննդաբերության արձակուրդի ժամանակահատվածում։ 12 Եթե տղամարդը ներգրաված է այդ process-ում, իհարկե 5 օրը այդտեղ абսուրդ է, 5 օրը ոչ մի հարց չի լուծում։ Իսկ եթե ներգրաված չի, էլի абսուրդ։ Բայց ինքը ունի այլ տեսակի արժեք, ինքը ունի այդ մշակութային պատը ճեղքելու արժեք, այսինքն երբ որ մի բան, որը որ ընդհանրապես անտեսվում է, դա մի բան է, բայց երբ որ ինքը սկսում է ձևականորեն ընդունվել, հետո ինքը բացում է ճանապարհ այդ ձևականությունից անցնել էականության, այսինքն ըստ էության դառնա դա պրակտիկա եւ մարդկանց շնորհի այնքան, ինչքան որ այդ ընտանիքը դրա կարիք ունի։ Թե իրականում քանի օրվա կարիք ունի ընտանիքը, կարող է եւ անհատական լինել։ Իսկ ահա հետազոտությունը, որ Եվրոպական միության ֆինանսավորմամբ եւ ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամի նախաձեռնությամբ իրականացրել է Երևանի պետական համալսարանի սոցիալական նորարարության հետազոտական կենտրոնը, պարզել է, որ հայրության արձակուրդի իրավունքի գործնական կիրառումը մնում է սահմանափակ եւ անհավասար։ Այս հետազոտությունը շատ կարևոր պատկեր բացահայտեց։ Երբ հայրերը գիտեն արձակուրդի մասին, գիտեն իրենց իրավունքների մասին, օգտվում են դրանից։ Եթե ընդհանուր առմամբ յուրաքանչյուր 10-րդ հայր օգտվում է արձակուրդից, հենց բարձրանում է տեղեկացվածությունը, բարձրանում է նաև այս ցուցանիշը, ընդհանուր միջև հասնում է 42%-ի։ Սա նշանակում է, որ խնդիրը ոչ թե ցանկության բացակայությունն է, այլ տեղեկությունների պակասը եւ միգուցե աջակցող միջավայրի եւ նպաստող միջավայրի պակասը։ Մեր նպատակն է ստեղծել հենց այդ միջավայրը, որը թույլ կտա եւ մայրերին եւ հայրերին լիարժեք զբաղվել իրենց երեխաների խնամքով, եւ այս պարագայում մենք ունենանք արդեն ամուր ընտանիքներ, որտեղ հայրությունը ոչ թե միայն պատասխանատվություն եւ պարտականություն է, այլ երջանիկ օրեր, պահեր վայելելու հնարավորություն հայրերի եւ մայրերի համար։ Գրասարքենք, հետուդիր, ովքեր ընդհանրապես տեղյակ չեն մշակութային, ընտանիքի տիպերից եւ այլ, նրանց թվում է, որ դա ինքնության հետ կապված խնդիր է։ Իրական դա ինքնության հետ որևէ կապ չունեցող խնդիր է, տնտեսամշակութային ֆենոմեն, այսինքն երբ որ ընտանիքի տնտեսական տիպը սկսում է փոխվել, ինքը փոխում է նաեւ իրեն, այսպես ասած, ամբողջ այդ բանը, կոմպլեքսը։
Այն, որ Հայաստանում առաջին 30 օրերին է տրամադրվում հայրության արձակուրդը, մեզ արդեն հուշում է, որ առաջին հերթին մտածել են, որ այդ կնոջ համար դժվար հետ ծննդաբերական ժամանակահատվածում տղամարդը կարող է շատ օգտակար լինել։ Եվ դա շատ կարևոր է, որովհետև հուզական կապը ձևավորվում է հենց առաջին օրերից։ Եվ երբ դու հասկանում ես ինչպես է լացում երեխան, ինչու է լացում երեխան, ինչպես հանգստացնել, ինչ դժվարություններ կան այդ ընթացքում, դա կամրապնդի ընդհանուր առմամբ ոչ միայն հայր-երեխա կապը, այլ նաև ներընտանեկան հարաբերությունները, ինչը շատ դրական կազդի նաև ընտանիքի առողջ մթնոլորտի վրա։ Հայաստանը դեռ գտնվում է անցման մեջ։ Տղամարդու ներկայությունը երեխայի խնամքում ընկալվում է որպես բացառություն, ոչ թե նորմ։ Իրավունքը կա, բայց վարքագիծը չի փոխվում, որովհետև մշակույթը դեռ չի վերաձևակերպել այդ վարքագծի իմաստը։ Եվ այս պատմության առանցքային հարցը դառնում է ոչ թե հայրության արձակուրդի տևողությունը, այլ այն, թե արդյոք հայրությունը կդառնա իրական մասնակցություն։